Պետքե զարգացնենք գյուղատնտեսությունը, պետք է ներդնենք նոր ուղղություններ, նոր գաղափարներ, որ կարողանանք մեր գյուղացուն էլ օգտակար լինենք եւ օգնենք նրան ավելի հարուստ ապրել, ավելի հարգանքով եւ պատվով ապրել։ Բոլորին շնորհավորում եմ եւ մաղթում եմ բերքաբեր եւ արատ տարի։ Գյուղատնտեսության զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի եւ վերնավոր աշխատանքի համար Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարի շնորհակալագրով պարգևատրվում են Վասիլ Դավթյանը, Օհան Մխիթարյանը, Ջոն Կիրակոսյանը, Միքայել Աբրահամյանը, Արմախ Բկրչյանը եւ Աշոտ Չիլինգարյանը։ Ջոն Կիրակոսյան, հրավիրում ենք։ Միքայել Աբրահամյան, Արման Մկրչյան, Աշոտ Չիլինգարյան, ես քաղաքում եմ ապրել, բայց միշտ սիրել եմ կենտանիների հետ, հա, շփում ունենալ, չգիտեմ, բուծել, պահել, սիրում եմ կենտանիներ, կենտանիների հետ աշխատել։ Դժվար չի բայց։ Չէ, չէ, եթե գործը սիրով ես անում, դժվար բան չկա։ Սերնավորող եմ, մոտ 10 տարի արդեն ես կազմակերպությունում եմ։ Ագրոլդինգ Արմենիան է, Սպիտակի մասնաճյուղ, Արտիգից եմ։ Սպիտակում։ Գործը շատ սիրելուց գտնվում եմ գործի վայրում։ Ուզում ենք ներկայացնել սպեսած կատնատու սոր ցեղատեսակ, որը ինչու չէ նաև առաջարկում ենք, հա, որ մեր գյուղացիները, ֆերմերները կնեն պահեն եւ գյուղատնտեսությունը զարգացնեն։ Այս պահին ունենք 300 գլուխ, 70 ունենք սիմենտալ ցեղատեսակն է, Հոլշտին ցեղատեսակն է եւ Շավիս ցեղատեսակը։ Սիմենտալ ցեղատեսակը կատնամասատու է, Հոլշտին ցեղատեսակը կատնատու է, իսկ Շավիս ցեղատեսակ ինքը կատնատու է։ Հայաստանի մասշտաբով Շավիս ցեղատեսակը լավ է, էլի բայելու մեր կլիմայի համար լավ է։ Հոլշտին ցեղատեսակը կտվում է մինչեւ 50 լիտր, այո, մսատուի դեպքում իրանք կատը տարբերվում են, հա, Հոլշտեն ցեղատեսակի չևիցից են մի քիչ տարբերվում, իրանց ցուլիկներն են լավ մսած սպայելու համար։ Չի համապատասխանեմ։ Չէ, հա, բայց սա իծնային։ Չէ, այդ սալոր ուղակի անմիջք է, ուղակի կար։ Մակարդին թե գործային աշխատում։ Շնորհակալություն, բան առաքելա։ Ներկայացում ենք այն, ինչ որ Աստված ա տվել մեզ։ Այսինք բանջարեղեն են, բիբար, վարունգ, պամիդոր, տանց, խնձոր, խաղող, պոպոկ, ու խնդրում եմ, այս ամբողջը դեմից արջ անունը կավելացնեք, արջա խնձոր, արջա դամբուլ, արջա տխիլ, արջա պոպոկ, որովհետև բոլորը գիգանտներ են, ինքը ջրով չի, իր փայլն է յուրահատուկ, դրա համար ցուցադրվում է, տեսեք եւ համոզվեք։ Սալոր, արջուտի արջա սալոր։ Արդից դոկտորելով շնորհարում եմ մեր բոլորի տոնը, շնորհավոր տոնը Լորի, թող բերք ու բարիքը բոլորին շատ լինի։ Արին երաշտներ, բայց երաշտի արանքը ժողովուրդը իրանց քրտինքի արդյունքով կարողացած ստանալ բերք։ Ոչ այն ինչ որ սպասում էինք, բայց բավականին լավ, որակով ամենակարևորը եւ համեղ։ Արևը իր համը օդը տվեց։ Իմ կարծիքով բոլորն էլ բնորոշ են, հիմնականում մեծ պոպոկ, խոշոր պոպոկը, տանձը, խնձորը,
բնորոշ Աստուծուն, բանջարեղենը բոլոր տեսակի լավ բերքա սպասվել ունենք, մեղերը ամենակարևոր, օղի եթե կուզենաք համտեսեք, իր համայնքի մրգի համն ու հոտը լավ է, սպառմախնդիր մենք չենք ունենում։ Ինչն է ամենաշատ էս տարի առատ։ Ինչ տեսնում եք, հիմնական ամենաառատը էս տարի պոպոկն էր, մնացածը կա որակով, բայց սահմանափակ, երաշը շատ թանկարեց, առատը պոպոկն է երևի։ Պոպոկը այդքան ջրի նկատմամբ խիստ պահանջ չունի, դրա համար երևի այդ էր առիթը, որ երաշի տարին պոպոկը լավ ստացվեց։ Կանանց խոմբա, որը ներկայացնում է ոչ ավանդական մշակաբույս է, փորձում ենք մեր կլիմային ընտելացնել տվյալ մշակաբույսերը, ես ինքս սիրահար եմ նման գործողություն աշխատանքներ անելու, եւ հետո էլ ինչու՞ չէ, մեր պայմաններում սովորեցնենք այս բույսը, մենք էլ օգտվենք, մեր բնակիչներն է կարողանան օգտվել, առավել եւս որ մենք կողմնակից ենք մաքուր սննդի, առողջ սննդի, այսինքն մենք ոչ մի հավելումներ չենք տալիս բույսերին, բնական ճանապարհով ենք բոլորը մշակում, այն բարձ ծրագրի շրջանակներում ենք ստացել նման հնարավորություն մշակելու մշակաբույսը, արդեն մի ոչ ավանդական մշակաբույս է, ռոզալի, գիզալի, պատիսոն, դիվանո, սպիտակ սմբուխ, պատիսոնը ապել ինքը հավինատում ամպեջանում է, բավականին է, դա իրան հիմա սա չեն պահածվածում, այդև արդեն մեծ է, բայց փոքր չափերի ժամանակ են պահածվածում է, ռոզոլին մասնակցում են տարբեր միջոցառումներ, որտեղ մարդիկ հասկանում են, որ առողջ սննդի կարևորությունը որն է, էկոլոգիապես մաքուր սննդի կարևորությունը որն է, հիմնականում մեր կոոպերատիվի անունն էլ դա է խորհրդանշում, առողջ սնունդ, դա է նպատակը, որ մենք կարողանանք մաքուր առողջ սննդի։ Աճում է շնողուն, այն ինչ որ բնական է, ոչ մի բան գնված չէ, ինչ որ ցուցադրված է սեղանին, բոլորը շնողի բերքու բարիկներ, ընդհուպ մինչև կիվի, շնողուն կիվի էլ է աճում, հավանդական կերակուրներ, որոնք հայտնի են շնողուն, նազուկը, ագդակը, հափաման, երաշտեր, ինչպես գիտեք, բայց ընդհանուր առմամբ, դե ինչպես տեսնում եք, որոշ գյուղատնտեսներ կարողացել են պահպանել։ Իսկ ինչն է ամենաշատ բնորոշում շնողին։ Շնողին բնորոշում է խաղողը, խնձորը, տանձը, բոլոր մրգերը եւ յուրահատկություններ ներկայացնում ընկույզը, որը այլևս չկա, որտեղ հիմնականում ուշադրությունը կենտրոնացած էր ընկույզի վրա ու յուրերը տարան։ Սա Սերկևի լան, մենք ձեզ կարող ենք նվիրել նաեւ, խնդրեմ։ Սա կաղին է։ Այո։ Ապրեք, ուտելու ա։ Չէ, դա խոզն ա ուտում, խոզի համար ամենահամեղ կերակուրն է։ Լորեցի եմ։ Կարանք ուտելու մի բան հյուրասիր ենք, օրինակ, օրինակ հոն։ Չէ, չէ, տենց բան այս չէ։ Ա, ինչ կլնի, տարեք։ Կիվի պոկի տուր, հայ, ես աճում աշնողում, շատ սիրում աշնողում, կիվի։ Միշտ է աճում, տարի աճեցնում են, դեղցն էր առատ, խաղող էլ կա, բայց երևի թե ամենաշատը դեղց ու հիմնականում կարալյո կա լինում շատ։ Հարևաններով որոշեցինք մասնակցել, հետաքրքիր էր ուղղակի, առաջի անգամ ասենք մասնակցենք։ Իսկ ուզենայք, որ հաճախակի հենց Վանաձորում անցկացվի Բերքի տոներ։ Հա, իհարկե, որ մենք ստեղ ենք ապրում, չնայած ստեղ տարածքը մի քիչ հարմար չէր, օրինակ այն բաց դաշտն բան որ լիներ, ավելի հաճելի կլիներ։ Առաջին անգամ։ Եվ ինչ տպավորություն ստացա։ Հիանալի։ Առաջին անգամ է մեր քաղաքում։ Եվ ինչ տպավորություն։ Դա մեկ կատարվում ամեն ինչ նորմալ։ Օրինակ ինչ ամենաշատը ձեզ եկավ։
Համերգային մասը։ Եթե այստեղ եմ լինում, այո գալիս եմ։ Ինչ տեղավորություն ստացա։ Ճիշտ ասած, մի քիչ ուշ եկա, բայց ամեն շատ գեղեցիկ էր կազմակերպած։ Տաղավարն էր շատ գեղեցիկ էր։ Բալիկ օգտվում ավոս տեսնում եք։ Ամեն շատ գեղեցիկ ու հայեցի էր։ Շատ հաճելի է, որ մարզ կենտրոնում է կազմակերպվում, որ ամբողջ մարզը կարող է ներկա գտնվել, եւ հաճելի է, որ գյուղմթերքը կարող են ներկայացնել։ Դա իրենց համար եւ ռեկլամ է, եւ որակական հատկանիշների մրցակցության հետ կապված հարցերը կարգավորելու համար, եւ ազգաբնակության համար տոն է, որի համար շատ ուրախ եմ եւ շնորհավորում եմ բոլորին այդ տոնի կապակցությամբ։ Համայնք ուրեմն հանդես է գալիս նորարարությամբ, ոսպենք արտադրել, ուրեմն հնդկաձավարը արդեն իսկ երկրորդ տարին է փուլի մեջ է, գրեթե հիմնականում իր փուլը գտել է, իրակոսը գտել է, բոլորը ենք ներկայացրել եւ կտավատ։ Հիմնականում կարտոֆիլի եւ հացահատիկ արտադրող համայնք է, բայց այլ ընտրանք պետք էր, որովհետեւ ցանկաշրջանառության առումով եւ յուրաքանչյուր տարի չի որ հացահատիկը լավ է լինում կամ կարտոֆիլը, առանց այն էլ պետք է դրանց լիարժեք եւ նորմալ նախորդներ լինեին։ Սրանք հիմնականում ոլորը, ոսպը, կտավատը հիմնականում լավ նախորդներ են հանդիսանում հացահատիկի ապագա բերք ստանալու համար։ Կարտոֆիլի առումով փոքր ինտակավ բերք ենք ստացել, բայց մնացած առումով գոհ ենք, բայց հիմա մենք մի նորարարություն ունենք՝ գյուղատեսական այս բուսատեսակների մնացորդներից, ծղոտներից մենք ստանում ենք նաև ուրեմն վառելիք, պելետ եւ բրիկետ տեսքով։ Որպեսզի այդ բուսատեսակների արդյունավետությունը ավելի բարձր լինի։ 20 տոննա կտավատ ենք ստացել, ստացել ենք 80 տոննա հնդկացորեն այս պահին, ստացել ենք 36 տոննա բոլոր, եւ ոսպը ստացել ենք 10 տոննա։ Քանակները սահմանափակ են, եւ յուրաքանչյուր անձ, բացի հնդկացորենից, իրացումը կատարվել է տեղում կամ մարզային շուկաներում։ Մեզ բառն ձեռնտու է, բայց պարզապես, քանի որ նորություն է դրանք, մենք փոքր ինչ նյուանսներ էլ պետք է հասկանանք, որպեսզի ավելի արդյունավետ ստացվի եւ ավելի բերքարատ լինի մեր բերքը։ Սարքավորումը դեկտեմբեր ամսին կլինի մեզ բառնիում, եւ սառը մզման եղանակով կստանանք կտավատի ձեթ։ Thank you.